Հարգելի պատգամավորներ, ձեր զրույցը ընդհատեմ, կամ շաքարով կտրեմ, այո, նիստը սկսվածը, խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման, գրանցում, հարգելի գործընկերներ. Գրանցվել է 53, եվս երկու պատգամավորի գրանցում չի հաշվարը, եկեք նորից գրանցում անենք, որպիսի ավելորդ հարց չլինի, եվս մեկ անգամ խնդրում եմ գրանցում։ Գրանցվել է 54 պատգամավոր, կվորում ունենք, կարող ենք սկսել, նախ և առաջ հարգելի պատգամավորներ, առաջարկում եմ, ողջուն ենք մեր հյուրերին, այսօր բաց դրներ ծրագրի շրջանակներում, ազգային ժողով են այցելել, Վա Պետրոսյանի անվան Արագածոտնի մարզային գրադարանի ակտիվ ընթերցողները, բարև ձեզ, ողջունում ենք ձեզ։ Լավ է, որ մեր երկրում ակտիվ ընթերցողներ կան։